Կորոնավիրուսի հետևանքների չեզոքացման նպատակով կառավարության կողմից իրականացվող ծրագրերին դիմելու ընթացակարգին շատերը չեն ծանոթ։ Չգիտեն անգամ ընդգրկված են ծրագրում, թե ոչ կամ ինչպես պարզել դա։ Ալավերդու բնակիչներից մեկը, ով չցանկացավ ներկայանալ, մեզ պատմեց, որ սոցիալական ծրագրերի մասին լսել է հեռուստացույցով, բայց դիմելու կարգին ծանոթ չէ։ Ունեմ 5 տարեկան երեխա, չեմ աշխատում, ամուսինս է աշխատում, ուղղակի ինձ հետաքրքիր է, ինձ հասնում է այդ գումարը, չգիտեմ ինչպես դիմել։ Նույն հարցերով բազմաթիվ զանգեր են ստանում նաև Թումանյանի սոցիալական աջակցության տարածքային գործակալությունում։ Ուրեմն online.ssa ամը հավաքում են, սա մտնում են ինտերնետ, հավաքում են, իրանց տվյալները մուտքագրում են, միանգամից իրանց բերում են, իրանք ընդգրկված են այդ բանում, թե չէ։ Կան մարդիկ, ովքեր տանը համակարգիչ, սմարթֆոն ու նաև ինտերնետ չունեն, իսկ դիմելու ընթացակարգն օնլայն տարբերակով է կատարվում։ Թումանյանի սոցիալական աջակցության տարածքային գործակալության պետ Գագիկ Էվոյանը խորհուրդ է տալիս հարցերի դեպքում զանգել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության թեժգծի հեռախոսահամարով, որն է 011 30 01 14։ Թեժգծը իրանց ամեն հարցում էլ օգնում, ուրեմն սոցիալական նախարարության սոցիալ-նախարարության կողմից, դա կվերաբերվի անգործներին, դա կվերաբերվի կենսաթոշակայինին, դա կվերաբերվի փարոս համակարգին, միանգամից թերգիծը մասնագետներն են պատասխանում են բոլորի հարցերին։ Իսկ Լոռու մարզպետարանը կառավարության կողմից իրականացվող ծրագրերի հնարավոր շահառուներին աջակցելու նպատակով գործարկել է թերգծի 2 հեռախոսահամար 0322-4472-29, 099-85-2552։ Քաղաքացիներին ծրագրերի վերաբերյալ մանրամասն տեղեկատվություն կտրամադրվի աշխատանքային բոլոր օրերին և ժամերին։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։